Ինչ են ձեր մասին բացահայտում այն նկարները, որոնք դուք հրապարակում եք սոցցանցերում։ Դուք անգամ չեք էլ կարող պատկերացնել, թե ինչ են ձեր մասին պատմում ձեր իսկ հրապարակած լուսանկարները։ Ձեզ ենք ներկայացնում, թե ինչ են ձեր մասին բացահայտում այն նկարները, որոնք դուք հրապարակում եք սոցցանցերում։ Եվ այսպես, տարատեսակ սելֆիներ, հայելու մեջ ավտոմեքենայում, տարբեր ֆիլտրերով և էֆեկտներով։ Պրոֆիլում սելֆիների գերակայությունը վկայում է հասարակության կողմից ընդունման և ճանաչման ենթագիտակցական մոլուցքի մասին։ Նման մարդիկ առաջին հերթին կենտրոնացած են սեփական եսի վրա, ինքնասիրահարված են, շատ են հիանում սեփական պատկերով։ Հաջորդը՝ սեքսուալ դիրքերով սելֆիներ։ Շուրթերով դակֆեյս կարգավիճակում, հագուստը ձիգ, կիպ նստող, ընդգծող, հիմնականում միաժամանակ առկա է և խորը դեկոլտե և կարճ կիսաշրջազգեստ։ Այս տեսքով նկարվելիս դուք ասես ճչում եք, ես համարձակ, առանց բարդույթների աղջիկ եմ և պատրաստ եմ տարատեսակ էքսպերիմենտների։ Դուք ասես ձեզ վաճառքի հանած լինեք։ Մի պահ մտածեք, արդյոք սա այն է, ինչ դուք ուզում եք, որ ձեր մասին մտածեն։ Այսպես եք ուզում ներկայանալ հասարակությանը։ Բացի այդ, դուք իսկապես կարծում եք, որ տղամարդիկ կարող են նման կերպով ներկայացող աղջկան լուրջ վերաբերվել։ Նկար զուգընկերոջ հետ։ Դուք ցուցադրում եք ձեր միությունը, հայտնելով, որ համարում եք այն ամուր և երկարակյաց։ Դուք նմանատիպ նկարով ասում եք. «Ես միայնակ չեմ, ես սիրված եմ, ես գնահատված եմ»։ Եթե նմանատիպ նկարները գերակշռում են, սա մտածելու տեղիք է տալիս։ Ինչու է այդպես, ում ինչ եք ցանկանում ապացուցել։ Ուցե ուզում եք ձեր կամ էլ զուգընկերոջ նախկինին պայթեցնել, կամ էլ ընկերներին, ընկերուհիներին ցույց տալ, որ սիրային հարցում ավելի հաջողակ եք։ Խմբային նկար։ Եթե ձեր նկարներում գերակշռում են խնջույքներից խմբային, ուրախ դեմքերով նկարներ, սա կարող է փաստել այն մասին, որ դուք իրականում ներքուստ դատարկություն և միայնակություն եք զգում։ Սա նաև կարող է նշանակել, որ ինչ-որ խմբի անդամ լինելը ձեզ համար շատ կարևոր է, և դուք ուզում եք ցույց տալ, որ նրանցից մեկն եք։ Դուք ասես ճչում եք. «Ես այս խմբի անդամ եմ, նրանք ինձ են ընտրել, ես էլ եմ ընտրյալ»։ Երեխաներ, կա երկու տարբերակ։ Դուք տեղադրում եք ձեր մանկության նկարը։ Սա կարող է նշանակել, որ դուք հոգնել եք չափահասի կյանքից, պատասխանատվությունից։ Սրատակ թաքնված է մանկություն վերադառնալու ցանկությունը, որ ձեր մասին հոգ տանեն, գրկեն, օրորոցային երգեն։ Եվ հաջորդ տարբերակը, դուք տեղադրում եք ձեր երեխայի կամ էլ բարեկամի երեխայի նկարը։ Առաջին դեպքում դուք ասում եք. «Ես մայր, հայր եմ, սա իմ կյանքի մեծագույն ձեռքբերումն է»։ Երկրորդ դեպքում ուզում եք ցույց տալ, որ սիրում եք երեխաների, լավ լեզու եք գտնում նրանց հետ, ենթագիտակցորեն ճչալով, որ լավ մայր, հայր կլինեք։ Կենդանիների նկարներ։ Եթե ձեր էջը պրոֆեսիոնալ լուսանկարչի էջը, ապա ձեր իսկ նկարած կենդանիների լուսանկարները տեղադրելը մասնագիտական բնույթ է կրում։ Իսկ եթե սովորական տղան իր գլխավոր նկարի փոխարեն տեղադրում է գայլի կամ էլ ինչ-որ այլ հզոր գիշատչի նկար, ապա սա փորձ է ցանկալին որպես իրականություն ներկայացնելու։ Նման նկարներ տեղադրողը ցանկանում է ուժեղ և առնական երևալ։ Աղջիկների պարագայում իրավիճակը փոքրինչ այլ է։ Աղջիկների էջերում հանդիպում են փոքր մոքր կենդանիներ, փիսիկներ, շնիկներ և այլն։ Սրանք վկայում են, որ էջի տիրուհին բավականին սենտիմենտալ է և ինֆանտիլ։ Բնապատկերներ։ Այս պարագայում խոսքը կրկին չի վերաբերում պրոֆեսիոնալ լուսանկարիչներին։ Եթե ձեր էջում գերակշռում են բնապատկերները, ապա դուք ներդաշնակության մեջ եք, կյանքը ստացված է, այժմ կարելի է նաև բնությամբ հիանալ։ Մյուս կողմից սա կարող է վկայել այն մասին, որ դուք հոգնել եք ձեր կյանքի խելահեղ ռիթմից, ուզում եք առանձնանալ, հանգստանալ և զմայլվել բնությամբ։ Գլամուրային կերպարանքով նկարներ։ Նման լուսանկարների հետևում թաքնված է սեփական նարցիսիստական զգացմունքների բավարարումը, լայքերի և կոմենտների շնորհիվ։ Սա լուրջ ազդանշան է, հարկ է մտածել սեփական ինքնագնահատականի, դրա կայունացման մասին, փորձել ազատվել լայքերի կախվածությունից։ Ճանապարհորդություններից լուսանկարներ։ Ոմանք նման նկարների միջոցով ցանկանում են իցույց տնել իրենց կարգավիճակը։ Տեսեք, թե որքան ես ինձ կարող եմ թույլ տալ հանգստանալ։ Մյուսների համար սա ապացույց է, որ իրենք իրոք այդտեղ եղել են, վերապրել այդ հիանալի էմոցիաները։ Հաճախ սեփական քրտնաջան աշխատանքի շնորհիվ են կարողացել հայտնվել իրենց երազանքների երկրում։ Հաջորդը՝ լուսանկարներ զբոսանավերի թանկարժեք մեքենաների կամ այլ շքեղության առարկաների ֆոնին։
Այս կերպ դուք փորձում եք ցուցադրել ձեր հաջողակ կյանքը, իսկ ավելի ճիշտ դրա պատրանք ստեղծել։ Ուտելիքի նկարներ. Թանկարժեք ռեստորաններում մատուցված ուտեստների նկարները կրկին ինքնահաստատման եղանակ են։ Իսկ եթե դուք տեղադրում եք ձեր իսկ պատրաստած ուտեստները, ապա ասում եք. Տեսեք, թե ինչ համեղ բաներ կարող եմ ես պատրաստել։ Ասես ուզում եք ցույց տալ, որ դուք բացի ամենից նաև դա եք հրաշալի կերպով կարողանում անել։ Սեփական զվարճալի նկարներ։ Ամենայն հավանականությամբ դուք բավականին ինքնավստահ եք և կարողանում եք հումորով մոտենալ ինքներդ ձեզ։ Նկար, որում զվարճալի տեսք ունես, ամեն մեկը չի համարձակվի տեղադրել, հատկապես աղջիկները։ Մյուս կողմից սա կարող է սեփական բարդությունները կատակի տալու միջոց լինել։ Նկար աշխատավայրից. Եթե գերակշռում են նմանատիպ նկարները, ապա տվյալ անձի համար շատ կարևոր է իր աշխատանքը, մասնագիտական վերելքը։ Նա լի է ավագնոտ հեռանկարներով։ Նման կերպ դուք ուզում եք ցույց տալ հասարակությանը, որ պրոֆեսիոնալ եք, լուրջ մասնագետ եք։ Կիսատ նկարներ. Նման մարդիկ ուզում են ցույց տալ, որ յուրօրինակ են, տարբերվում են մյուսներից։ Նմանատիպ նկարները կարող են նաև վկայել ստեղծագործ բնույթի մասին։ Նյութի տեքստային տարբերակը կարող է գտնել հոլովակի բնութագրի մեջ։